Շարունակվում է կենտրոնի արաբոտեսելի հեռուստատի տողներ, ապրիլի 17-ին, 18:30 Հայաստանի նկարիչների միությունում կբացվի արցախցի նկարիչ և քանդակագործ Արկադի Մկրտչյանի աշխատանքների ցուցահանդեսը։ Դրանք այն գործերն են, որոնք նկարիչը կարողացել է տեղափոխել Հայաստան։ Իդեպ այս ցուցահանդեսով մեկնարկում է նրա արտասահմանյան ցուցադրությունների շարքը։ Այդ ցուցադրությունների և սպասվող ցուցահանդեսի մասին ավելի մանրամասն կպատմեն մեր հյուրերը Թամարան Կրկեյանը։ Այո, մեր հյուրերը արդեն տաղավարում են նկարիչ քանդակագործ Արկադի Մկրտչյան ցուցադրությունների համադրող նկարչի աղջիկը Իրինա Մկրտչյան, բարի լույս։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Նախ եւ առաջ ինձ հետաքրքիր է ձեր գործերից քանի տոկոսն եք կարողացել տեղափոխել եւ ո՞նց եք տեղափոխել, այդ ինչ մեծ գործ է կարել։ Եթե 500-ից 30 հասել է այստեղ, 10% էլ չի անում։ Այդքան։ Քանդակներից ոչ մեկը։ Ցավոք սրտի, ես պատկերացնում եմ արվեստագետի համար դա ինչ մեծ կորուստ է, նույն բանն է, ինչ հարազատիտ ենք հոգու մի մասնիկը թողնես ու գաս, շատ եմ ցավում, որ ձեր ստեղծագործությունները, թե մեզ համար եմ ցավում, որ մենք չենք կարողանալու վայելել, տեսնել, ծանոթանալ ձեր արվեստի որոշակի գործերի հետ, բայց հույս ունեմ, որ դուք շարունակում եք ստեղծագործել։ Այո, այստեղ սկզբնական շրջանում որ եկանք, շատ դժվար էր, տեղ չկար, հարմարություն չկար։ Հիմա մի կերպ տեղավորվելու եմ բանում, սկզբնական շրջանում այդ պադյեզդի հարկում, փոքրիկ տեղ հարմարեցրել էին, այնտեղ նկարում էին, հիմա ավտոտնակ են հարկացրել հարևանները, այնտեղ աշխատում եմ։ Բարք Աստծո, լուսավորությունը բնական քիչ է, բայց էլի լավ է, բարք Աստծո, որ կա։ Կարծում եմ արվեստագետի համար, ով ունի ստեղծագործելու ցանկություն և նաև գալիս է այդ պահը, որ պետք է ասելիք ունենա և ասելիք ինչ արվեստի որևից է գործի մեջ ցուցադրի, արդեն միջոցներ գտնելը դառնում է ավելի հեշտ և պարտադիր պայման, որովհետև չես կարող չստեղծագործել, երբ որ ասելիք ունես։ Եկեք վերադառնանք ցուցահանդեսին, ինչ ցուցահանդես է սպասվում և ինչպես հասկացա, մեկնարկելու է նաև արտասահմանյան ցուցադրությունների շարքը, դրամատին խոսենք։ Հաշվի առնելով, որ հայրիկիս նկարների մեծամասնությունը Արցախի բնապատկերներն են։ Եվ ուստի չենք կարող ներկայացնել միջազգային հարթակներում առանց այն Հայաստանում ցուցադրելու։ Եվ որևէ մեծ ծախսեր այս Երևանում հակայանալիք ցուցահանդեսին մենք չարեցինք։ Դահլիճը ցուցասրահը մեզ տրամադրեց միության ղեկավար Սուրեն Սաֆարյանը ընդ որում մեր նախընտրած օրերին, որի համար շատ շնորհակալ ենք և նաև նշեմ, որ ապրիլի 17-ին ծննդյան օրն է հայրիկիս, ունի նաև իր խորհուրդը այդ օրը և օրվա, հա, այդ դրա հետ մեկտեղ նշեմ, որ նկարները մենք պատրաստ ենք ցուցադրել անգամ առանց շրջանակների, որ կարողացանք այնտեղից բերել, հանեցինք շրջանակները և տեղափոխեցինք։ Իսկ այս վերջին օրերին մեզ ձեռք մեկնեց Դեկավա ֆոնդը, իդեմս Ադրիան Ամարությանին, ով արեց հնարավորինը, որ մեր նկարները ունենան արժանի շրջանակներ։ Նաև ստացանք առաջարկներ ֆուրշետների հետ կապված, սակայն մեր կողմից այն կտրականապես մերժվեց, քանի որ կորցրել ենք Արցախը, կորցրել ենք ամեն ինչ, այսօր Արցախը պատանդ է և Արցախին նվիրված միջոցառում կազմակերպել շամպայնով անընդունելի է մեր կողմից։
Հասկանալի են ձեր էմոցիաները եւ ձեր, այո, զգացողությունները եւ կարծում եմ, որ այդ զգացողությունները կիսում են ձեզ հետ ցանկացած բանական մարդ, ով ապրում է Հայաստանում, լինի Իջևանից, Վանաձորից, Արցախից, թե ուղղակի թե ցանկացած հայ, ով ապրում է նույնիսկ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, կիսում է ձեր էմոցիաները, ձեր զգացողությունները, որովհետեւ մենք էլ մեր երկրից, մեր հայրենիքից մեծ ու կարևորագույն վահանը կորցրեց. Այո, ես ապրիլի 17-ը ասացիք, որ ձեր ծննդյան օրն է, հա, հայրիկի ծննդյան օրն է, կարծես թե ցուցահանդեսով նաև արվեստի ստեղծագործությունների վերածնունդն է տեղի ունենալու, եկեք մի հատ այդ վերածնունդի շարքի մասին խոսենք, ինչ երկրներում են սպասում ցուցահանդեսներ, ովքեր են, արդյոք եղան մարդիկ, ովքեր աջակցեցին այդ հարցում? Հիմա մշակման փուլում եմ միջազգային այդ ծրագիրը կազմակերպելու և կազմվում է ժամանակացույց, լինելու են 4 երկիր և 13 քաղաքներ, ընդ որում կլինի 1 տարի տևողությունը։ Այս ծրագիրը նաև նշեմ, որ բացառիկ հնարավորություն ընձեռվեց հենց բացման օրը, երբ ներկա կլինեն և թե լրատվամիջոցներ, թե հայտնի պաշտոնյա հյուրեր, կներկայացնենք 2 ֆիլմ 15 րոպեանոց, մեկը կլինի գիտապատմական, կլինի կներկայացվի Արցախի հայկականությունը վկայող փաստեր, իսկ երկրորդը վավերագրական, հենց 20 թվականից սկսած բոլոր իրադարձությունները։ Ովքեր են ֆիլմի հեղինակները? Ֆիլմի համար նաև շատ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ, հենց այդ հարցում մեզ օգնում է Արցախի մշակույթի պահպանման կենտրոնը, և դա թողնենք, հա, փակագծերը չբացենք, և մինչև ներկայացնել անպայման կհյուրընկալվենք, և միջազգային արդեն այդ ծրագրերին անպայման համֆիլմերը կներկայացնենք, մենք նաև այս ծրագրի ծավալը, մեծությունը հասկանալով ուզում ենք հայկական համայնքներին ներգրավել, բայց մեր միջազգային համակարգողները խորհուրդ տվեցին, որ նրանց համար կարելի է այլ ձևաչափով ու առանձին կազմակերպել, քանի որ մեր հայությունը տեղեկացված է Արցախի մեծ հաշվով մեսիջը պետք է ուրիշներին հասցնել, ազգիներին հասցնել, ասիք։ Ուստի կխնդրեի, որ հայկական համայնքների ղեկավարները, ակտիվիստները կապ հաստատեին, որ այնուամենայնիվ լիներ այդ միջոցառումը նրանց համար, այդ հասցնեինք այդ ընթացքում կազմակերպել նաև նրանց համար։ Ինչպես հասկացա, դուք ընտեղ եք լինելու այդ միջոցառումների ժամանակ, թե չէ։ Հույսով եմ, հասկացա։ Իսկ ապրիլի 17-ին միայն Արցախում նկարված նկարներն են ցուցադրվելու, թե այս ժամանակահատվածում հասցրել եք նկարել Երևանում, և Երևանում նկարված նկարներն էլ կարող են լինել։ Մի հատ էլ այստեղ նկարածն իսկ։ Մեկ հատ։ Ինձ շատ հետաքրքիր է ձեր ստեղծագործությունների թեման, գույները, տրամադրությունը, ինչ փոփոխություն, էվոլյուցիա գուցե, չգիտեմ, անվանել դա էվոլյուցիա թե չէ, ինչ փոփոխություն է ապրել, թեման գուցե փոխվել է, թե բնապատկերները այնքան դրոշմված են ձեր հիշողության մեջ, որ դեռ Արցախի բնապատկերներն եք նկատի ունեք փոխադրվելու։ Այո, այստեղ գալուց հետո ստեղծագործությունը այստեղ գույները ուրիշ են։ Մեր մոտ բնությունը այնպես է, որ քաղաքը թաղված է, շրջապատված է սարերով, Լուսաբացը ուրիշ ձևի է, Մայրամուտը ուրիշ ձևի է, այստեղս նայում են պատուհանից վառ գույներ։ Է, Զարմանում է, Սարյան ինչի է այդ գույները դրել, գեղեցիկ։ Մանավանդ Իրիկնամուտին կարմիր վառ գույներ, մեր մոտ չկար այդ, առավոտը կար, բայց Իրիկնամուտ չէին տեսնում, սարերը չէին թողնում, իհարկե կար։ Փոփոխություն կա գույներում, այնտեղ մի մանատոն համարյա կարելի ասել, այստեղ ուրիշ է, իսկ քանդակների արդյոք նույնն է, նույն մարդիկ, նույն բնավորությունը,
ինչ է պետք քանդակը ստեղծելու, պետք է խարակտերը իմանաս մարդուն, որ մի շտրիխով ցույց տաս, որպեսզի հասկանալ լինի, ֆոտո չլինի։ Բուն ծրագրի հետ կապված, հա, Երևանում կայանալիք ցուցահանդեսին, այն նկարները, որ փրկվել են Արցախից, կարողացանք տեղափոխել, կցուցադրենք կենթանի կտավների տեսքով։ Իսկ որոնք մնացին, թե քանդակները, թե նկարները, որոնք մնացին Արցախում, արդեն ֆոտոների տեսքով կցուցադրվեն մոնիտորի վրա։ Կարծում եմ, ունեմ ֆոտոները հատուկ նկարած չի։ Ուղղակի որևիցե մեկը, որ մտել է արվեստանոց աշխատելու ժամանակ նկարել է, այդպես էլ կիսատ։ Կա կիսատ նկար, կա վերջնական նկար, կա մեկը թիկունքից նկարել է, այդպես փրկվել է, թե չէ բանը մնար ինձ, այդպես էլ կմնար առանց։ Պաստորեն, ձեր այցելուները, ձեր արվեստանոցի հյուրերը շատ կարևոր հարաբերություն են իրականացրել։ Իսկ այս ընթացքում, երբ գտնվում եք Հայաստանում, հասցրել եք 1-2 քանդական այլ թե ոչ։ Այո, անպայման։ Քանդակները կներկայացվեն։ Չէ։ Չէ։ Բանից կավից կա, այդ քանդակի համար հատուկ բան կա, պլաստիլին։ Դրանից, նու դա մի քիչ լավ չէ էլի դա դնես, եթե թեկուզ գիպսից սարքերի, ընտեղ չկար հարմար չել սարքելու համար, դրա համար ես հույս ունեմ, որ այսօր մեզ դիտում են մարդիկ, ովքեր ունեն հնարավորություններ, տարածքներ, արվեստանոցներ, արհեստանոցներ, որոնք չեն օգտագործվում, օրինակ, կամ օգտագործում են ոչ ըստ նշանակության։ Մենք, ես Կենտրոն հեռուստաընկերության անունից թույլ կտամ ինձ իրավունք վերապահեմ կոչ անել, որ մեր ստեղծագործող մարդկանց, ովքեր ինչ-ինչ պատճառներով, որոնց մասին մենք տեղյակ ենք, գիտենք ինչ պատճառներով հայտնվել են դժվարին կացության մեջ, այժմ կարող եք դուք ստեղծագործելու տարածք ու հնարավորություններ տալ այն մարդիկ, ովքեր սրտացավ են, որովհետև այն ստեղծագործությունները, որոնք ծնվում են այս մարդկանց շնորհիվ, նաև շատ մեծ կարևորություն ունեն հետագայում հայապաշտպանության, հայապահպանության հարցում, որովհետև փաստը այն է, որ այն ստեղծագործությունները, որոնք դուք կարողացել եք փրկել, այսօր Արցախի հայկական հայ լինելու վառ ապացույցն են, և դարեր շարունակ, եթե կարողանանք այնքան խելացի լինենք, որ պահպանենք, կարող ենք միայն մի քանի նկարներով գոնե թե ապացուցել, որ այնտեղ ապրել են հայեր, այնտեղ եղել են հայեր, և իհարկե ես լավատես եմ, ես հույս ունեմ, որ մի օր մենք վերադառնալու ենք, բայց եթե պատմությունը այս չար խաղը երկար ձգի մեզ հետ, ես հույս ունեմ, որ գոնե նման ստեղծագործությունները և ձեր նման արվեստագետները կարողանան հայապահպանության այդ դժվարին գործը տանել իրենց ստեղծագործությունների միջոցով, որովհետև հայը դարեր շարունակ կարողացել է մնալ, պահպանել իր հայկականությունը իր ստեղծագործությունների շնորհիվ, կարծում եմ։ Մանավանդ, որ ասելու շատ բան կա։ Այո։ Ցույց տալու շատ բան կա։ Ցուցահանդես վաճառք է լինելու, թե ցուցահանդեսան լինելու, ուզում հասկանամ այդ նկարները քիչ քանակությամբ հնարավորա, որ ինչ-որ մի պահի վաճառվի։ Մինչև մեր ծրագիրը ամբողջովին չավարտվի, այս մեկ տարվա ընթացքում չներկայացվեն երկրներով, քաղաքներով նկարները չտեղափոխենք, չի լինելու ցուցահանդես վաճառք, արդեն մեկ տարուց հետո կմտածենք, և նշեմ նաև, որ միջազգային հա ցուցահանդես հետ կապված ծախսերը մեծամասնությունը վերցրել են հենց կազմակերպիչները, բայց մյուս հատվածը դա բավականին ահռելի գումար է, այն էլ այս իրավիճակում, երբ կորցրած ամեն ինչ ու վարձով ապրող համեստ ընտանիքի համար, և համոզված եմ, որ կան այն մարդիկ, որ հնարավորությունը ունեն կանգնել ու այս ծրագրի իրագործման կողքին կանգնել և աջակցել, և կարևորում են արժեքը, շատ ուրախ կլինենք, քանի որ սա մեր նպատակն է նաև, որ Արցախը միջազգային տարբեր հարթակներում ամենաբարձր
մակարդակով ներկայացնելու համար։ Եվ համացանցում ակտիվ եք, որովհետև սկզբնական շրջանում ընդհանրապես համացած եմ ես։ Արցախում այդ կարիքը չկար, քանի որ բոլորը իրար ճանաչում էին։ Դուք պետք է ակտիվ լինեք, ձեր աղջիկը։ Այո, իրանք, հա, բայց ես Արցախում այդ կարիքը չկար, բոլորը իրար ճանաչում էին, եւ հայրիկս ուներ երկու արվեստանոց, որ ամենօրյա պատկերասրահ էին։ Եվ Արտասահմանյան հարթակում նույնպես այդքան կարևոր չէր, քանի որ գոլեգաների, գալերիստների հետ միշտ կապի մեջ եւ իրար գործերի ծանոթ էին, իսկ հենց Երևանում արդեն կազմակերպելու ժամանակ մենք կարևորություն տվեցինք, որ այդ ինֆորմացիոն հարթակ պետք է լինի, եւ երևի 3 շաբաթ է, որ բացվեց պաշտոնական էջ Facebook-յան, որ ուղղակի ապշած ենք, թե ակտիվության, թե հետաքրքրության, բոլոր այն մարդիկ, օգտվելով առիթից ասեմ, որ ովքեր հետաքրքրված են եւ ուզում են ծանոթանալ կայանալիք ծրագրերին, կարող են բաժանորդագրվել Արկադի Մկրտչյան պաշտոնական էջին։ Խնդրեմ։ Չէ, դու հարցը տուր, որովհետև ես մի փոքր պետք է շեղվեմ արդեն թեմայից։ Չէ, ես թեմայից չեմ շեղվի, արվեստագետների հետ, մեր Երևանյան արվեստագետ նկարիչների քանդակագործների հետ կապը պահպանվում է, իրենք ծանոթանում են ձեր գործերին, դուք գնում եք իրենց արվեստանոցներ, ծանոթանում եք իրենց գործերին, եւ կան արվեստագետներ, որ ձեզ համար անուններ են եւ իրենք պարտադիր պետք է միջոցառմանը հրավիրված լինեն։ Կան, ճանաչում եմ, շատերին ճանաչում եմ, բայց չեմ ուզում ժոկել, այս մեկը սենց, այս մեկը խնդրում եմ այդ թեման։ Չէ, կան արվեստագետներ, որ շփումը իրենց հետ կա, կա, շփումը կա, փոքրիկ փոխանակումը կա, եւ նաեւ հրավիրված են լինելու իրենք։ Կա, այդպես բան կա։ Հրավիրված են բոլորը, մուտքը ազատ է լինելու։ Մենք ենք հրավիրված։ Անպայման։ Ամսի 17-ին 18:30 Երևանի Աբովյան 16 հասցեում նկարիչների միության պատկերասրահում կլինի նաև ամսի 18-ին։ Ինչ հետաքրքիր է, հայտնի են այդ 4 երկիրները, որտեղ ցուցադրությունները լինելու է, արդյոք արդեն կան կոնկրետ ցանկ, որտեղ, որովհետև մենք նայում են տարբեր երկրներից, գուցե այնտեղ ապրող հայությունը կարողանա արդեն հասկանալով, որ դուք հյուրընկալելու եք իրենց երկրում, կարողանան ձեզ հետ կապ հաստատել եւ հայ համայնքի համար նույնպես այդ գեղեցիկ միջոցառումը կազմել։ Իսպանիա, Իտալիա, Ամերիկա, Կանադա։ Հիանալի է, բոլոր տեղերում հայկական համայնքը բավականին մեծ է, եւ կարծում եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր շատ մեծ սիրով թեկուզ, եւ եթե չկա հաջողի կազմակերպել ցուցահանդեսը հենց հայկական համայնքում, թեկուզ մեր հայերը կարող են գալ եւ վայելել այդ ստեղծագործությունները, այն մարդիկ, ովքեր կարոտել են Արցախի բնապատկերը, այն մարդիկ, ովքեր որ առհասարակ հասկանում են, թե ինչ կարեւոր է այսօր Արցախի հայկական լինելու ռոպոգանդան աշխարհում, որովհետեւ մարդիկ այսօր մեր հարևան երկրները, երկրներից մի քանիսը մեծ մասշտաբի պատերազմ են ինֆորմացիոն տանում, որպեսզի այն ամեն ինչ պատկանում է մեզ, աշխարհին ներկայացնեմ, որ դա հայկական չէ, դա մերը չէ, դա իրենց չէ, դա մերն է, եւ մենք էլ այսպես մի փոքր հույսներս դրել ենք խելացի մարդկանց վրա եւ ասում ենք, դե խելացի մարդիկ գիտեն, որ դա մերն է, ով է իրենց լսելու, բայց փաստը մնում է այն, որ այսօր համացանցը հաղթում է մեզ, այսօր ինֆորմացիոն պատերազմը հաղթում է մեզ, եւ մարդիկ մոլորության են մատնվում շատ արագ, որովհետեւ երբ որ տեսնում եմ, որ մի հիմար անձնավորություն գրել է, որ օրինակ դուդուկը դա ինչ որ երկրի ազգային գործիք է, բոլորը կարդում են, որ այո, դե եթե 1000 հոգի ասում է, որ այսպես է, փաստորեն դուդուկը հայերին է, չէ, այլ ինչ որ մի ազգին է պատկանում, այնպես որ կարծում եմ, որ ձեր գործունեությունը եւ հատկապես ոչ հայկական համայնքների համար էլ, բայց ոչ հայկական համայնքների համար, այլ օտարազգի այսպես օտարազգի մարդկանց համար ցուցադրությունները եւ Արցախը ներկայացնելը շատ կարեւոր է, որովհետեւ մենք վառ վկաներն ենք, ապացույցներն ենք, Արցախը մերն է, Արցախը հայկական է, եւ մենք դարեր շարունակ ապրել ենք այդտեղ, եւ խնդրեմ, սա ապացույցը մենք, դեռ կենդանի ապացույցները կան, իսկ եթե տարիներ հետո արդեն կարիքը լինի դա ապացուցելու, եւ Աստված ոչ անի, մենք վերադարձա
ես չլինենք մեր հայրենիք, կարծում եմ, որ ստեղծագործությունները մշակութային շատ ստեղծագործություններ կվկայեն մեր Արցախի հայկական լինելու փաստը։ Այո։ Ես միայն համաձայն եմ։ Ժողովուրդ, իրականում պետք է ինչքան էլ որ դժվար է, նախ պետք է մենք լավատես լինենք, որովհետև դա օգնում է ապրել ու ապրեցնել, եւ երկրորդը, մենք պետք է անդադար աշխատենք, եւ ռոպագանդայի առումով, ինֆորմացիայի առումով, մեր հարստության առումով, իմ Արցախի պահով եմ ասում, նաեւ Հայաստանի պահով եմ ասում, ինչու՞ ոչ, որովհետև եթե մենք մտածողություն չփոխենք, նույն բանը այստեղ է կատարվելու, ցավից երթ։ Այդպես է, ամբողջ աշխարհն այս ամեն ինչի առջև կանգնած։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ մենք լավ չաշխատեցինք, մեզ լավ չպահեցինք, չկրթվեցինք, երեխաներ չունեցանք շատ, չնայած որ մեր արցախահայերը գալիս են եւ իրենք լավագույն օրինակն են, թե ինչպես պետք է լինի ընտանիքը, որովհետեւ տեսնում ենք, ես անգամ ընտանիքի եմ ծանոթ, 12 երեխա ունեին, ես կանգնած ծափարում եմ, ես մի ժողով, դուք գիտեք ինչ է ընտանիքը, մենք չգիտենք։ Սա ինչի համար եմ ասում, որովհետեւ սա պետք է մեզ դաս լինի բոլորիս, եւ արցախահայերին, եւ հայաստանի հայերին, եւ առհասարակ Հայաստանի ու Արցախի սահմաններից դուրս գտնվող բոլոր մեր հայրենակիցներին, որ պետք չի միայն խոսալ, գոռալ կենաստերի մակարդակով ինչ-որ արտահայտություններ անել, պետք է աշխատել, քրտնաջան, ստեղծագործություններով։ Հիմա ես դրա համար հարցեցի, համացանցում ակտիվ եք թե չէ։ Իրականում հարցը նա է, որ եթե այսօր համացանցը կարող ենք օգտագործել ի օգուտ մեր արվեստի գործերի կամ չգիտեմ մեր ռոպագանդայի կամ առհասարակ ինֆորմացիա փոխանցելու, ինչի՞ չօգտագործենք։ Ես հասկանում եմ, որ մեծերի համար դա մի քիչ դժվար է, ես հասկանում եմ, որ երիտասարդները սա մեջ ավելի եփված են, բայց վերջի վերջում մենք պետք է հասկանանք, որ անդադար աշխատել է պետք, ոչ թե ուղղակի խոսել, գոռալ, սա մերն է, նա մեր է, չէ, մերն է, եկեք ապացուցենք, որ մերն է, ոչ թե կանգնենք ամեն տեղ, ասենք սա մերն է, ասելուն էլ ձև կա եւ ասելուն էլ տեղ կա, մենք ամեն տեղ ու անիմաստ բաներ ենք անում, մենք պետք է աշխատենք, մեր աշխատանքով ապացուցենք, որի լավագույն եւ ամենավառ օրինակը դա ձեր աշխատանքներն են, այո, որովհետեւ դա փաստում է նրա մասին, որ դուք ձեր ընտանիքով այնտեղ եք ապրել, դա փաստում է նրա մասին, որ դուք այնտեղ ստեղծագործել եք, սիրել եք, եւ վերջի վերջո դա փաստում է նրա մասին, որ հայը կա այնտեղ, ստեղծագործում է, արարում է, եւ շատ աշխատելու եւ քրտնաջան աշխատելու շնորհիվ մենք կարող ենք Արցախն էլ վերադարձնել արև, ես հիմա լուրջ եմ ասում, արևմտյան Հայաստանն էլ վերադարձնել, ինչը որ մերն է, վերադարձնենք, եթե մենք ուղղակի պետքա կենաստեր խմենք, միանշանակ մենք սա ենք կորցնելու։ Եկեք դեռ սկզբի համար ունեցածը չկորցնենք։ Դեհո։ Այնքան խելացի լինենք, որ ունեցածը չկորցնենք, հետո կարծում եմ, որ Աստված այնքան բարեգույտ կգտնվի եւ մենք էլ այնքան խելացի կգտնվենք, որ կարողանանք վերադարձնել։ Եվ ես հույս ունեմ, որ պարոն Մկրտչյան, դուք այս թողարկումից հետո կունենաք ձեզ վայել, ձեզ համապատասխան արվեստանոց, մեր հեռուստատեսողները կարծում եմ հիմա, այսպես հիմա մտածում են, թե ինչ անեն, որպեսզի ձեզ հետ կապ հաստատեն, որովհետեւ ես մեծ հույս ունեմ, որ դուք կունենաք նաեւ քանդակների համար համապատասխան նյութեր, կունենաք արվեստանոց, կունենաք են լուսավորությունը, այն մտքեր, այն պայմանները, որը պետք է ստեղծագործողին ստեղծագործելու համար։ Կարծես թե զուգադիպեց մեր այս հանդիպումը, որովհետև մենք հանդիպումից առաջ խոսում էինք ստեղծագործելու համար, արվեստագետի համար ինչ է պետք Հայաստանում, հա, ինչ չկա Հայաստանում եւ ինչու ենք մենք դրսում ավելի լավ հաջողում, մեր արվեստագետները ինչու են Հայաստանի սահմաններից դուրս ավելի մեծ հաջողությունների հասնում։ Կարծում եմ, որ հենց այդ սովորական տարական կենցաղային խնդիրներն են, մինիմալ արվեստանոց գոնե արվեստագետը պետք է ունենա, եւ նաեւ մենք դիտեցինք այսօր ձեր կտավները, դուք խոսում էիք, բայց ես նայում էի եւ ֆանտաստիկ գույների, ֆանտաստիկ զգացողությունների այսպես էներգիա ստացա, կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր կգան ցուցահանդեսին, նույնպես կվայել են ձեր ստեղծագործությունները։ Մաղթում ենք, որ ձեր ստեղծագործական միտքը միշտ պայծառ լինի, կարողանաք միշտ ստեղծագործել եւ ձեզ էլ ուժ եւ եռանդ կարողություն, որպեսզի տարածեք եւ ռոպագանդեք հայն ու հայկականը, որովհետեւ դրսում Հայաստանում ցանկացած տեղ հայի լավագույն գովազդը հենց հայն է։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք։ Ես հույս ունեմ, որ մենք արձագանք կստանանք եւ կասեք, կզանգարեք կենտրոն հեռուստաընկերությունը, կասեք, որ մենք արդեն ունենք լավ արվեստանոց։ Թամարա ջան, Դավիթին վերցրա, արի։ Շնորհակալ ենք եւ իհարկե ձեզ հաջողություն ենք մաղթում ապրիլի 17-ին։